Համացանցում կրկին տարածվել է դեռ տարիներ առաջ արված մի տեսանյութ, որտեղ Սիրուշոն միջոցառման կուլիսներում հրաժարվում է պատասխանել ադրբեջանցի լրագրողի հարցերին։ Ինչպես տարիներ առաջ, այնպես էլ հիմա տեսանյութը մեծ ոգևորություն է առաջացրել։ Տեսանյութը ներկայացնում ենք նաև ձեր ուշադրությանը։ Вы азербайджанцы, да, как я поняла? Я представляю, в данном случае, я живу в Латвии очень много лет, но я представляю азербайджанский портал. Не пугайтесь. Нет, точно не пугаюсь, просто не хочется как-то для азербайджанцев. Извиняюсь, конечно. Почему? Нет. Благодарю вас. Без политики, без всего. Спасибо, очень ценю то, что вы хотите со мной разговаривать, брать интервью, но как-то для азербайджанской не получится. Почему? Смотрите, сегодня... Мне кажется, вы сами знаете. Нет, мне кажется, вы знаете. Это все понятно. Это выше политики для меня. Это выше политики. Извиняюсь. Спасибо. Все хорошо, спасибо, извините. Пожалуйста. Սիրանուշ Հրաչյայի Հարությունյանը նույն ինքը Սիրուշոն ծնվել է 1987 թվականի հունվարի 7-ին Երևանում։ Սիրուշոն երգչուհու իր կարիերան սկսել է 7 տարեկանից երգելով Հայաստանի եւ Կանադայի բեմերում։ Սիրուշոյի երաժշտական ոճն արտացոլում է հայկական ավանդական եւ ժամանակակից արտասահմանյան երաժշտության համադրությունը։ 9 տարեկանում նա ստացել է իր առաջին երաժշտական մրցանակը լուսաբաց երգի համար։ Իսկ նրա Սիրուշո կոչվող առաջին ալբոմը լույս է տեսել 2000 թվականին, որին հաջորդել է Շերամ ձայնասկավառակը արդեն 2005 թվականին։ Նույն թվականին նա ստացել է 3 մրցանակ հայկական ազգային երաժշտական մրցանակաբաշխությունում՝ հայ երգի ապագա, լավագույն ալբոմ, լավագույն երգչուհի։ 2007 թվականին թողարկվել է երգչուհու հիմա կոչվող 3-րդ ալբոմը։ Սիրուշոն այն քիչ հայ արտիստներից, ում գործունեությանը անդրադարձել է նաև միջազգային մամուլը։ Անդրադառնալով 2008 թվականին Սիրուշոյի հաջողությանը BBC-ն նկարագրել է նրան որպես ազգային գանձ։ Նա միջազգային ճանաչում է ստացել Եվրատեսիլ 2008 երգի մրցույթում Հայաստանը ներկայացնելուց հետո։ Սիրուշոն իր Քելե երգով այդ տարի զբաղեցրեց Եվրատեսիլ 2008 երգի մրցույթի 4-րդ հորիզոնականը։ Քելեն հիթ դարձավ ամբողջ աշխարհի եվրատեսիլյան երկրպագուների շրջանակում։ Երգի երևանյան ռեմիքս տարբերակը կարելի էր լսել Հունաստանի տարբեր ակումբներում, Մեծ Բրիտանիայի ռադիոկայաններով, ինչպես նաև հունական և կիպրական X Factor նախագծի շրջանակներում։ Սիրուշոյի երաժշտական կարիերայի համար շրջադարձային դեր ունեցավ նրա Պրեգոմեշ կատարումը, որը թողարկվել է 2012 թվականի դեկտեմբերին։ Երգը զբաղեցրեց մի շարք հիթ շքերթների առաջին հորիզոնականները։ Երգից ոգեշնչված շուտով Սիրուշոն թողարկում է իր Պրեգոմեշ զարդերի հավաքածուն, որում հիմնականում ներկայացված են հայկական մշակույթն ու զարդարվեստը ժամանակակից նորաձև թրենդների հետ միաձուլված։ Սիրուշոն նաև միակ հայ արտիստն է, ով 3 անգամ նոմինացված է եղել World Music Awards-ում իր Պրեգոմեշ երգով։ 2017 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի կողմից նա ստացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչում։ Սիրուշոյի ստեղծագործական ուղին հարթելու ճանապարհին մեծ դեր է ունեցել նաև Արթուր Գրիգորյանը, ում մասին խոսելիս երգչուհին մի առիթով նշել էր. Արթուր Գրիգորյանի և իր հիմնած երգի պետական թատրոնի ավանդն անասելի մեծ է հայկական որակյալ երաժշտության մեջ։ Նա օր ու գիշեր աշխատել է և կերտել սերունդներ, ձևավորել երաժշտական ճաշակ և որակ տուն է դարձել մի շարք այսօր սիրված կատարողների համար։ Մինչ օրս այն եզակի որակյալ երաժշտական կառույցներից է, որ ճիշտ կրթություն է տալիս։ Երգի պետական թատրոնի սան երբեք չեմ եղել, բայց շատ բարձր եմ գնահատում այն հսկայական աշխատանքը, որ տարվել է և խոնարհվում եմ Արթուր Գրիգորյանի տաղանդի և աշխատանքի առջև։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդու Լևոն Քոչարյանի հետ ամուսնությունից հետո Սիրուշոյի հանդեպ հանրության ուշադրությունը առավել շատ մեծացավ։ Նրանք ամուսնացել են 2009 թվականին, որը դարձավ այդ տարվա գլխավոր թեմաներից մեկը։ Ամուսնության սկզբնական տարիներին Սիրուշոն անձնական հրապարակումներ չէր անում, միայն ընտանեկան կարևոր առիթների դեպքում էր տեղադրում ամուսնու հետ լուսանկարներ։ Նրանց ծանոթության և սիրո պատմության մասին ասեկոսեները տարբեր են, սակայն իրական պատմությունը պատմել է հենց Սիրուշոյի ամուսինը Լևոն Քոչարյանը։
Սա կապուտակ Սևանն է, հետևում նշված է այն սենյակը, որտեղ ամեն ամառ հանգստանում էր Արթուր Գրիգորյանը, իր շուրջ համախմբելով մի խումբ տաղանդավոր երգիչների, ստեղծագործողների։ Ամեն երեկո նրանք բոլորը հավաքվում էին Գրիգորիչի սենյակում և միասին խաղեր խաղում, զրուցում։ Ես ևս առիթ ունեցա մի քանի անգամ եղբորս հետ լինել այդ սենյակում ու հենց այդտեղ ծանոթացանք Սիրուշոյի հետ։ Ես 15 տարեկան էի, Սիրուշոն 14, սենյակի ամենափոքրերն էինք։ Գրիգորիչի պատշգամբում զրուցում էինք ու փորձում իրար ճանաչել։ Շնորհակալ եմ, որ 2001-ի ամռանը մեզ հյուրընկալեցիք ձեզ մոտ, ինչի շնորհիվ էլ սկիզբ դրվեց այն ընտանիքի, որն այս նկարում է։ Հիմա մեր երեխաներին ենք ցույց տալիս այդ պատշգամբը և նրանց ենք պատմելու, թե ինչ մեծ տաղանդ էր այդտեղ բնակվում, ով իր ահռելի մեծ ավանդն ունի հայ մշակույթի մեջ, գրել էր Լևոն Քոչարյանը հրապարակելով ընտանեկան լուսանկար։ 14 տարվա ամուսնական կյանքի ընթացքում զույգը հազվադեպ, բայց սոցիալական էջերում համատեղ հրապարակումներ արել է։ Նշենք, որ Լևոնն ու Սիրուշոն այժմ մեծացնում են իրենց 3 երեխաներին՝ 7-ամյա Ռոբերտին, 5-ամյա Միքայելին և 1 տարեկան Զաբելին։ Փոքրիկ Զաբելի ծնունդից հետո Սիրուշոն առավել հաճախ է ընտանեկան հրապարակումներ անում։ Սիրուշոն չի խուսափում նաև դստերը ցույց տալուց։ Երգչուհին մի անգամ խոսել է այդ մասին, թե ինչու ցույց չի տալիս երեխաների դեմքերը։ Երգչուհին այսպիսի գրառում էր արել. երեխաները իրենք պետք է ընտրեն, ցանկանում են ճանաչված լինել, թե ոչ։ Ես դա նրանց փոխարեն չեմ ուզում որոշել, կմեծանան կորոշեն։ Հիմա նրանք ազատ շրջում ու խաղում են Երևանի փողոցներում, ընկերների հետ միջոցառումների մասնակցում և սովորական հանգիստ մանկություն են ունենում, ինչպես իրենց բոլոր ընկերները։ Ճանաչելի լինելու դեպքում ամեն տեղ ու անընդհատ զգալու էին իրենց հանդեպ ավել ուշադրություն, ինչը կարող էր իրենց կաշկանդել ու առանձնացնել հասակակիցներից։ Չեմ կարծում, որ այս տարիքում նման ուշադրությունը ճիշտ էին ընկալելու։ Ինչ միջավայր էլ որ մտնեն, ուզում են, որ գնահատվեն իրենց իսկ մարդկային արժեքների շնորհիվ, ոչ թե հաշվի առնելով ընտանիքը կամ այլ հանգամանքներ։ Իրենց ուղին ու հարաբերությունները իրենք պետք է կերտեն, բայց նաև տեսնելով մարդկանց սերն ու դրական էմոցիաները երեխաներիս շուրջ, փորձում եմ գոնե մեկ-մեկ կիսել այն, ինչը հնարավոր է, ու ուրախանում եմ, որ ձեզ կարողանում են այդքան լավ լիցքեր փոխանցել, գրել էր երգչուհին։ Թե որքան մեծ դեր ունեն ծնողները Սիրուշոյի կյանքում գաղտնիք չէ։ Երգչուհի Սյուզան Մարգարյանը, ով երկար տարիներ հարցազրույցներով հանդես չէր գալիս, իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում խոսել է նաև Սիրուշոյի և նրա կազմած ընտանիքի մասին։ Երգչուհին նշել էր, որ շատ ուրախ է իր թոռնիկներով, սակայն միևնույն ժամանակ շատ տխուր է, ցավը շատ է։ Իրադարձությունները Սյուզան Մարգարյանի խոսքով բոլորիս սրտերում տխրություն են թողել, կորուստները շատ մեծ են։ Նա խոստովանել էր, որ վատ հոգեվիճակում է եղել։ Երկար տարիներ հանրության կողմից սիրված երգչուհու ցանկացած քայլ մի շրջան սկսվեց ընկալվել քաղաքական տիրույթում։ Այսօր դրական վերաբերմունքը ևս շատ է, մարդիկ մեզ մոտենում և անկեղծանում են, սակայն ինչ կատարվեց, դրա պատճառը ստի տարածումն է, սուտը տարածողը, ինչ ասեմ, նույնիսկ հրեշի կարող եմ նմանեցնել, առանց վախի կարող եմ ասել, ստեր տարածողներն ինձ համար այդպիսին են, նորմալ մարդիկ չեն կարող լինել։ Ինձ համար զարմանալի է, որ հավատացողներ են լինում, այ դա ես չեմ կարողանում հասկանալ, այ դա ինձ շատ է տխրեցնում ու հատկապես երբ երեխաների հետ է կապված լինում։ Սյուզան Մարգարյանի խոսքով ինքը լինելով շատ լավատես մարդ, կորցրել էր լավատեսությունը, այդ իսկ պատճառով էլ երկար ժամանակ չէր ստացվում հարցազրույցի գալը։ Սյուզան Մարգարյանը խոստովանել էր նաև, որ դստեր ամուսնուն Լևոն Քոչարյանին միանշանակ ընդունում է որպես իր որդի, և այն սուտ խոսակցությունները, ինչ կապված է դստեր, նրա ամուսնու և նրանց երեխաների հետ, իր վրա մեծ ազդեցություն է թողնում։ Մենք, ես ամուսինս, մեծերս փորձում ենք իրենց վիճակը մեղմացնել, չնայած կա մի այսպիսի բան, իրենք ուժեղ են, հաճախ իրենք են մեզ հանգստացնում։ Ես երբեմն զգում եմ թուլություն, որն ինձ նման չէ։ Սթրեսային պահեր են լինում, որն արտահայտվում է առողջական վիճակով։ Բոլորս խոսում ենք մեկս մյուսի հետ և փորձում իրար հանգստացնել։
Զրույցի ընթացքում երգչուհին խոսել էր նաև տարիներ առաջ հայտնաբերված քաղցկեղ հիվանդության եւ այդ շրջանի մասին։ Կարծես սառը ջուր լցվեր գլխիս, նման անսպասելիություն էր, կարծես թե հարված էր, բայց չհասցրեցի տխրել այդ առումով։ Մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում էինք, ծնվել էր առաջին թոռնիկս, եւ ես ուրախության գագաթնակետին էի, ընդհանրապես ուրիշ տրամադրությամբ էի։ Վատ բաների մասին մտածելու ժամանակ չունեի։ Սիրուշոն պնդեց, որպեսզի գնամ բժշկի։ Գնացի եւ հայտնաբերվեց քաղցկեղը։ Երեխան փոքր էր, իսկ Սիրուշոյին մեծ մենահամերգ էր սպասվում։ Այս շրջանում համերգի փորձերն էին անընդմեջ, որոնց նաեւ ես էի մասնակցում, քանի որ ելույթ էի ունենալու։ Երեխային այդ ժամանակ Լևոնն էր խնամում, եւ այս ամենին միացավ նաեւ իմ բժիշկների այցելելը։ Ամենադժվար վիճակն էր։ Հասկանում էի, որ վիրահատություն է սպասվում, չէի ուզում ոչնչի մասին մտածել, ուզում էի թոռնիկիս բերկրանքը վայելել։ Սյուզան Մարգարյանը նշել էր, որ երբ իրենց հարազատներն ու ընկերներն իմացել են այդ մասին, համերգի ժամանակ լաց են եղել։ Երբ ես եւ Սիրուշոն զուգերքով հանդես եկանք, առաջին շարքում ընկերուհիներս էին նստած։ Նկատեցի, որ լաց են լինում։ Այդ օրն ինձ թվում էր վերջին անգամ եմ երգում։ Կարող ենք փաստել, որ Սիրուշոն հիանալի համատեղում է ընտանեկան, անձնական եւ գործնական կյանքը։ Երգչուհին վերջերս անգամ այդ մասին էր գրառում արել որդու հետ լուսանկար հրապարակելով։ Վերջին տարիներին ուշադրությանս ու ժամանակիս մեծ մասը երեխաների հետ էր եւ աշխատանքը արդյունքում մղվում էր հետին պլան։ Շուրջ 9 տարի կամ երեխայի էի սպասում կամ կերակրում, կամ հետո վերականգնվելու պրոցես անցնում։ Ու այն աշխատանքն էլ, որ անում էի, այդ ընթացքում հիմնականում եղել է քնի ու հանգստի հաշվին։ Հիմա 3 երեխա հետո, երբ վերջնական ձևավորել ենք մեր ընտանիքը եւ տղաներն ավելի մեծ են, փորձում եմ ավելի շատ ժամանակ տրամադրել աշխատանքին ու ինձ։ Իրենք էլ իրենց դպրոցական եւ ընկերական զբաղվածությունն ունեն եւ ժամանակը կարողանում ենք ճիշտ բաժանել։ Օրվա սու կյանքիս մեծ մասը միևնույն է իրենցն է։